Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ անդրադառնալ համատանգային համակարգում տեղի ունեցող շրջադարձային բարեփոխումներին, որպեսզի ամբողջ պատկերը պարզ լինի, և վերջին մի քանի օրերին մենք ունեցանք հետևյալ շրջադարձային կարևորագույն փոփոխությունները համատանգային համակարգում. Ներքին գործերի նախարարության ստեղծում, պաշտպանության բնագավառում մի շարք օրենքների և օրենքների ընդունում, որոնք իրական հիմքեր դրեցին պրոֆեսիոնալ բանակի ստեղծման և սպայական կազմի ձևավորման և մի շարք այլ կարևոր հարցերի լուծման ուղղությամբ, և պետական պահպանության ծառայության առանձնացնում ազգային անվտանգության ծառայությունից և արտաքին հետախուզական ծառայության ստեղծում։ Պետք է ասեմ, որ կան այսպիսի կարծիքներ և խոսակցություններ, որ սրանով մենք ջլատում ենք ազգային անվտանգության ծառայության ուժերը և այլն, և այլն, բայց մի պարզ տրամաբանություն կա, որ որքանով գործառույթը կարևորվում է, այդքանով այդ գործառույթները առանձնացվում, տարանջատվում և դառնում են ինքնուրույն։ Այսինքն, կառավարության կողմից հաստատվել է 21 և 2026 թվականի ծրագիրը, որի մեջ նշված է, որ պետք է ունենանք արտաքին հետախուզական ծառայություն, և սրանով երևում է, որ արտաքին հետախուզական գործառույթը բավականին կարևորվել է, և այդ իսկ պատճառով մենք ունենում ենք առանձին ստորաբաժանում։ Սրանով մենք բեռնաթափում ենք նաև ազգային անվտանգության ծառայությանը, և ազգային անվտանգության ծառայությունը շատ ավելի էֆեկտիվ կիրականացնի այն գործառույթները, որոնք իր առջև դրված են։ Դա կլինի հակահետախուզությունը, սամանդրական կարգի պահպանությունը և տերորիզմի դեմ ահաբեկչության դեմ պայքարը։ Իհարկե, այս տարանջատումներով միանշանակ պարզ է, որ բոլոր ուղղություններով որակը գործառույթների իրականացման բարձրանալու է։ Արտաքին հետախուզական ծառայություն ունենալու նպատակահարմարությունը իհարկե պայմանավորված է նաև մի շարք աշխարհակահաղական պրոցեսներով և ընդհանրապես այդ գործառույթի կարևորությամբ, ինչը ենթադրում է արտաքին սպառնալիքներից Հայաստանի Հանրապետության քաղաքացու, հանրության և պետության պաշտպանությունը և հետախուզական գործունեությունը, դա Հայաստանի Հանրապետության կենսական շահերին առնչվող տվյալների հավաքագրումն է, մշակումն է և համապատասխան պետական մարմնի ներկայացումն է, որի արդյունքում բնականաբար կայացվում են ռազմական, քաղաքական, տնտեսական, բնապահպանական և այլ տիպի ճիշտ որոշումներ, և ցանկացած ճիշտ որոշման գրավականը կայացման հիմքում պետք է լինի տեղեկատվությունը, ճիշտ մշակված տեղեկատվությունը, որը ասենք ճիշտ որոշումների կայացման ամենակարևոր հանգամանքն է հանդիսանում։ Այսքանով հանդերձ մի քանի առաջարկություններ են եղել նախագծում փոփոխություններ կատարելու, առաջարկությունների մեծ մասը ընդունվել են և որևէ խնդիր այլևս չենք տեսնում։ Խնդրում եմ կողմ քվեարկել նախագծին։